Արասամ տավրով որգանիսացի է բիշին է գասակվետ է Սամրիսոշի գուշին գամարդուլի շեղ խոդրի շեզաղը բերթովուլիվ գանցխադերն սատաց կանմարդավեն իմ միզեզեպս, ռոմոտակամուց ուարի գանացխադես ադամիանթե Համաստան շեղ խոդրիս պորմատի շեմ ուշավորբուլի իղո իմ գվարատ, որոմ իս արից լեղուդա սախմիանի դիսկուսիից արմարդույս շես ազլեպլուբաս։ Սամծուխարոտ շեղ խոդրիս միզնեպիսը դա պորմատի ստավուբազը չվեն Բերմի վիղետ, պասուխի թուրա միզան սեմսախորեբոդա ամկադրեպիս, ամպորմիտ, ամպորմատիտ չոնեբա, շեսամամիսատ մի ուղետ իզգադացկոտելեպա։ Մե վիմե դոնեմ դիրոմ ես չեպխեդրա իկնեվոդա Սաքմիանի, իկնեվոդա դիսկուսի այմ թեմազէ դա մի ուղեպտի չույն զոգադի ինպորմացիաս իմի շեսախեպ, թու ռա էտապզէ իմ խոպեպոդա գամուծի Հասախիս դանաշավուլ էպես, Հասիմ զիմիս դանաշավուլ էպես, Հառավոդենովիս դանաշավուլ էպես է իկո սավուբարի, իկո թեպոտա թուարը մաղալի պոլիտիկուրի թանանդովովիս, պիրեպիս դանաշավուլ էպրու իկ մեդեպա, Հա գոնիս ձեպեպս գեգմավ դա սախեմցիպո իմ պիրթա ռիաբիլիտացիիս միզնիտ ռոմելից իկ մսխորպելից ռանքշի գովլին է բոդրեն, դա ասեշ եմ դեկ, ամսակ իտխզ է դիսկուսի այի կարգոպիլա։